Ինչ եք անում, դուք միսն եք վաճառքի անում, թե ինչ։ Հիմա հիմնականում տոմային ենք վաճառում։ Էլի 50% փոխհատուցման։ Չէ, նկատի ունեմ վաճառքը միսն ա վաճառքի, թե ինչն եք վաճառում։ Միսն էլ ենք վաճառում, բայց հիմնականում Հայաստանի Հանրապետության մեջ ծրագրով ենք վաճառում։ Էկոնոմիկային հա ձեր ծրագիր 50% փոխհատուցման։ Այսինքն տարածում եք տոհմային անասնա։ Արդեն 3 հատ կատարել ենք, 3 վաճառք։ Հիմա ընթացքի մեջ է։ Շահառուներ արդեն դիմումը ներկայացրել են էկոնոմիկայի նախարարություն։ Հա, պարոն վարչապետ, փաստորեն այդ ծրագիրը ոչ միայն օգնում է ֆերմերին, որ նորը ձեռք բերի, այլ մի փուլ առաջ ենք գնացել ստեղ։ Սկսել ենք այդ տոհմային անասունները ստեղ արտադրել ու ստեղ վաճառել։ Մի ոչխարը մինչև ինչքան միս ա տալի, իրանք մսատու սորտ են, հա։ Հենց էսի մսատու սորտ է, մեր տեղական հետ համեմատած 25-ից 35% տարիքային ժամանակ ավելի շատ է միս տալիս եւ ինքը մի քիչ զգում եք, մեր տեղականի հոտը չկա, ավելի մռամռնի միս է կոչվում։ Մրտատու չէ, կաթնատու չէ, գերմսատու։ Պարոն վարչապետ, ստեղ եք։ Հա, հենց է։ Վայ։ Պարոն վարչապետ ջան, մեր Ժորա պապն էլ է եկել ձեզ ողջունելու, 96 տարեկան է Ժորա պապը։ Բարև Ժորա պապ։ Մոսոյանն է մեր գյուղի։ Այդ օգնությունը կցանկանք, դու մեր կողը հարգանք, պատիվ, որպես ղեկավար իրավունք։ Շնորհակալ եմ։ Փոխիր Էմերշան։ Տարբերություն հեչ չկա։ Ազատանի ժողովուրդը բոլորն են քեզ հարգում են ու ձայնեք ու Շնորհակալ եմ։ Շնորհակալ։ Ինչ կուզե խոսի։ Ես ինչ խանդողները, վարողները չկա։ Մենք սարկողներն ենք, այս կառավարությունն ու այս վարչապետը սարկողներ են։ 96 տարեկան։ Մեր ութը ջան, դե։ Հա, նկարվից։ Եղոյան բրդուճ արա գնանք։ Արածա գնում ենք։ Всё։ Ես էլ մի հատ պամիդոր եմ։ Նկարեն ավելի արագ կա։ Նկարում են չէ։ Կարգավորեն, մեզ Արի առաջ, բայ։